Պատերազմի 18-րդ օրը հայ ժողովրդին ուղերձով դիմեցին միաժամանակ հայ զույգ հանրապետությունների ղեկավարները։ Այդ ուղերձում Նիկոլ Փաշինյանը դարձյալ չմոռացավ մեղադրել նախկիններին։ Բանակցային գործընթացում Ադրբեջանը քայլ առ քայլ հասել էր մի կետի, որտեղ ըստ էության հայ ժողովրդի առաջ Ղարաբաղի հայության առաջ դնում էր սեփական իրավունքներից հրաժարվելու պահանջ։ Այդ պահանջի էությունը հետևյալն էր. Անհապաղ Ադրբեջանին հանձնել 7 տարածքներից 5-ը, ներկայացնել մնացյալ 2 տարածքները հանձնելու կոնկրետ ժամանակացույց և արձանագրել, որ Լեռնային Ղարաբաղի որևէ կարգավիճակ պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Ըստ Փաշինյանի, բանակցային նման բազա, որպես ժառանգություն ստացած իր կառավարությունը, հրաժարվեց նման ձևով հարցի քննարկումից, ուստի բանակցությունները սկսեց իր կետից։ Այս պայմաններում, երբ մենք փորձում էինք հստակ արձանագրել, որ առանց Արցախի կարգավիճակի որոշակիության հարցի կարգավորումը հնարավոր չէ, Ադրբեջանը մերժում էր կարգավիճակի շուրջ որևէ լուրջ քննարկում, ըստ էության ասելով, որ միակ կարգավիճակը, որ կարող է ունենալ Արցախը, ինքնավար որևէ բան է Ադրբեջանի կազմում, և ըստ էության դրվում էր կառուցակարգերի հիմ, որով Ղարաբաղը պիտի ընդհանրապես հայաթափվի։ Նա խոսեց վերջին 2.5 տարում բանակում իրենց իրականացրած բարեփոխումներից ու վերազինումից, հավանաբար մտքում ունենալով բանակին ելակով և իր խոսքով Մայկատ Ռուսիկով ապահովելը, որով փորձել էին իրական պայմանները ստեղծել Ղարաբաղի հարցը չունի ռազմական լուծում կանխադրույթի համար։ Չնայած խաղաղության ուղղությամբ գործադրված Փաշինյանական ջանքերի, սեպտեմբերին պատերազմն անխուսափելի դարձավ, որնի դեպ ուշադրություն։ Պատերազմը ընդդեմ Արցախի մեկնարկեց մեզ համար ոչ անսպասելի երկով։ Մենք գիտեինք և սպասում էինք հարցնայիններ, թե կոնկրետ որ ժամին և որտեղից կհարցակվի թշնամին։ Հիշենք, դեռևս սեպտեմբերի առաջին կեսին համարորեն լուրեր էին պտտվում պատերազմի հնարավոր վերսկսման ու Արցախի բնակչության տարհանման մասին։ Լուրեր, որ համարորեն հերքում էին Արցախի իշխանությունները, որոնց սեպտեմբերի 25-ին ստիպված օգնության հասավ վիրտուալ տիրույթում անվերապահ հեղինակություն վայելող Արծրուն Հովանիսյանը, Facebook-ի էջում գրելով. Հարգելիներս, զգույշ եղեք, վերջին օրերին ադրբեջանական քարոշչությունը ֆորսաժային ակտիվության փուլում է։ Նման կեղծ փաստաթղթերով, կեղծ լուրերով ողողել են դաշտը։ Զգոն եղեք և մի տարածեք նման բաները։ Ինձ և վստահ եմ, շատերիդ վերջին օրերին ընկերության հայտ են տվել հազարավոր ֆեյքեր, կեղծ նամակներ են ուղարկում, անդադար փորձում են էջս կոտրել և այլն։ Զգույշ եղեք։ Իր այս ուղերձում էլ գնահատելով պատերազմի առաջին շաբաթը, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է. Հակառակորդ առաջին շաբաթվա ընթացքում չունեցավ ոչ մի ռազմավարական և տարածքային հաջողություն։ Փաշինյանը ուղերձով հանդես էր գալիս հոկտեմբերի 14-ին, երբ արդեն Ադրբեջանի վերահսկողության տակ էին անցել Թալիշը, Մադաղիսը, Հադրութի մեծ մասը։ Գրեթե ամեն օր հրետակոծվում էին Շուշին ու մայրաքաղաք Ստեփանակերտը։ Հիշում եք, Արծրուն Հովանիսյանն իր ամենօրյա ասուլիսի ժամանակ ասում էր, թե նահանջները տակտիկական են, որ զորքն ինչպես առաջ է գնում, այդպես էլ հետ է գալիս։ Իսկ այս ուղերձի ժամանակ, պատերազմի 18-րդ օրը, ճշմարտությունից ընդամենը մի փոքր մաս հայտնեցին։ Պատերազմի 18 օրվա ընթացքում մեր հերոսական զորքերը հյուսիսային և հարավային ուղություններով որոշակի նահանջ են ունեցել։ Բոլորս պետք է իմանանք, որ ստեղծվել է բավականին ծանր իրադրություն։ Այս արձանագրումը, սակայն, չեմ անում հուսահատության կամ անելանելիության բերումով։ Այս տեղեկությունները փոխանցում եմ, որովհետև պարտավորություն ունեմ ճշմարտության լեզվով խոսելու մեր ժողովրդի հետ, ի տարբերություն Ադրբեջանի, որ սեփական ժողովրդից թաքցնում է հազարավոր զոհերը և մեր հաշվարկներով ավելի քան 1 միլիարդ դոլարի զինտեխնիկայի կորուստը։ Ու քանի որ վարչապետ Փաշինյանն իր ժողովրդի հետ ճշմարտության լեզվով էր խոսում, անկեղծության պահին էլ հայտարարում է։ Ադրբեջանը շարունակում է հավատարիմ մնալ ի սկզբանե իր հայտարարած քաղաքական գծին և Լեռնային Ղարաբաղի ամբողջական օկուպացիայի խնդիր է դրել իր առաջ։ Ադրբեջանի քաղաքական գիծ, որի մասին Հայաստանի վարչապետը խոսեց հոկտեմբերի 14-ին և գրեթե ամբողջությամբ իր իսկ ստորագրությամբ վավերացրեց արդեն նոյեմբերի 9-ին։
Արայիկ Հարությունյանն էլ իր հերթին կոչով դիմում է ամբողջայությանը, նշելով, որ բանակն իր առջև դրված մարտական խնդիրը կատարում է, եւ հայտարարում Ադրբեջանի կողմից հումանիտար հրադադարի խախտման մասին։ Հակառակորդին հաջողվել է ինչ որտեղ մխրճվել, ինչ որտեղ ունենալ առավելություններ եւ օր-օրի ճակատը տեղափոխել ավելի խորը տարածքներ։ Այս ուղերձի ժամանակ Հարությունյանը մի կարևոր նկատառում արեց։ Սկզբում ասաց, որ պետք է պարտադրենք զինադադար, այնուհետև մենք կողմ ենք առանձնախապայմանների սկսել մեր հումանիտար ստանդարտ առաքելության առումով պատասխանատվությունը եւ հետագայում շարունակել բանակցությունները խաղաղ ճանապարհով ուղղությամբ, չնայած արդեն իսկ անհնարին է խաղաղ ճանապարհով, բայց ուշ չէ։ Նկատենք, Հարությունյանն օգտագործում է զինադադար, այլ ոչ թե հրադադար տերմինը։ Զինադադարի հաստատումը նշանակում է, որ զորքերը կանգնում են այն դիրքում, որ պայն որ կնքվել է զինադադարը։ Հրադադարի ընթացքում կարող են ընդանալ բանակցություններ զինադադարի կնքման մասին։ Արդյոք զինադադար տերմին հնչեցնելը Արցախի նախագահի լեզվի սայթակում էր, թե այն նուրբ ակնարկ էր Ադրբեջանին։ Հակառակորդը ընտրել է այդ ճանապարհ, ընտրել է ոչ թե Ղարաբաղյան խնդրի լուծման ճանապարհը, այլ բնաջնջելու առաջին հերթին Արցախայությունը, հետո հաջողության դեպքում նաև Հայաստանը։ Այդ ձեռագիրը մենք տեսնում ենք մանավանդ կողմերը, որոնք շարունակված են։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն այդ օրը ակտիվ բանակցությունների մեջ էր Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ։ Մեկ հեռախոսազրույց էր ունենում Հայաստանի արտգործնախարարի, մեկ Ադրբեջանի, չմոռանալով հակամարտության կարգավորման թեմայով մի քանի հարցազրույց տալ։ Բոլոր պայմանավորվածությունները, որոնք քննարկվել են վերջին շրջանում և ընդունվել են երկու կողմից, ենթադրում էին, որ առաջին փուլում նախատեսվում է 5 շրջանների ազատում, իսկ երկրորդ փուլում 2 շրջանների պահպանմամբ Ղարաբաղի կարգավիճակի սահմանում։ Առաջին փուլում բոլոր հաղորդակցությունները, տնտեսական կապերը, տրանսպորտային շփումները պետք է արգելափակվեին և խաղաղապահներ տեղակայվեին, որոնք կերաշխավորեին մարտական գործողությունների դադարեցումը։ Խաղաղապահներ տեղակայելու մեխանիզմը պետք է մտցվեր փաստացի շփման գծում։ Դա 5 շրջանը չէ, որը պետք է փոխանցվեր առաջին փուլում համաձայն առաջարկների։ Այժմ եթե ոչ խաղաղապահները, ապա ռազմական դիտորդները պետք է այնտեղ լինեին։ Ճիշտ կլիներ, եթե դա լինեին մեր ռազմական դիտորդները, սակայն վերջնական խոսքը կողմերինն է։ Հենց այդ օրն էր Փաշինյանը խոստովանել, թե իր նպատակը ճշմարտության լեզվով խոսելն է իր ժողովրդի հետ։ Խոստովանել էր ու մոռացել նախատեսվող 5 շրջանների հանձման մասին խոսել։ Հավանաբար սիրտը վկայում էր, որ ժողովրդի թիկունքում շատ ավելին էր հանձնելու, քան 5 շրջաններն էին։ Ակտիվ էին հանդիպումները նաև պաշտպանական գերատեսչությունների մակարդակում։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հեռախոսային խոսակցություն է ունենում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի և Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ և կոչ անում պահպանել հումանիտար հրադադարի վերաբերյալ պայմանավորվածությունը։ Չնայած հրադադարին, առավոտյան, հարավային, հարավարևելյան, հյուսիսային և հյուսիսարևելյան ուղություններով հակառակորդը, խախտելով հումանիտար հրադադարը, վերսկսում է հրթիռահրետանային հրետակոծությունները, հատկապես ինտենսիվ կրակ վարելով հարավարևելյան, հյուսիսային և հյուսիսարևելյան հատվածներում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հայտարարության համաձայն հոկտեմբերի 14-ին ադրբեջանական զինուժը թիրախավորել է Հայաստանի Հանրապետության տարածքում Քարվաճարի հետ սահմանակից գոտում մարտական հերթապահություն իրականացնող մարտական տեխնիկա, ընդամենը ենթադրությունների հիման վրա, թե իբր այդ տեխնիկան պատրաստ է եղել հարվածել Ադրբեջանի խաղաղ բնակավայրերին։ Հակամարտող կողմերի միջև ձեռք բերված պայմանավորվածությունն Ադրբեջանն այդ գիշեր մասնավորապես խախտել է Շահումյանի, Մարտակերտի և Ադրութի շրջանների ուղությամբ, տարբեր զինատեսակներից թիրախավորվել են քաղաքացիական ենթակառուցվածքները, տուժածներ չկան։ Արցախի նախագահի արտաքին հարցերով խորհրդական Դավիթ Բաբայանը մամուլի ասուլիսի ժամանակ հայտնում է, որ թուրք-ադրբեջանական տանդեմը փորձում է Արաքս գետի վրա Խուդաֆերինի ջրամբարին տիրանալ։ Արծրուն Հովանիսյանն այդ օրը զոհերի թիվը հրապարակելու փոխարեն պարզապես Facebook-ում խոնարհվում էր մեր զոհերի հիշատակին, ու մեջբերում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի այդ օրվա ուղերձից։ Միշտեր մեր ամեն կաթիլ արյունը մրմուրով է պատում մեզ բոլորիս, էլ չեմ ասում այն ահռելի թվով զոհերը, որ արդեն իսկ ունենք այս պահին։ Երեկոյան եթերը լցվեց շոու ասուլիսներով, որոնց արդեն մասնակցում էին պետական պաշտոնյաներից մինչև առաջնագծի զինվորներ ու պարզապես հայտնիներ։ Այդ օրվա հյուրը Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Մինասյանն էր։
Արծրուն Հովանիսյանը չի մոռանում Facebook-ում շարունակել սարկազմով խոսել թշնամու մասին։ Ադրբեջանում աշխարհագրության հետ խնդիրներ կան։ Արցախի եւ Հայաստանի Հանրապետության տարածքների սահմանազատումը լավ չեն հասկանում կարծես։ Այ այսպես մեր բոլոր նահանջները տակտիկական համարելով էլ, ավելորդ ոգևորվածությունն ու ուրախությունը տարածելով, իրական տեղեկատվությունը փակելով, թշնամուն անվերջ սարկազմով վերաբերվելով էլ, իրենց հաղթելու ենքներով մենք թևակոխում ենք պատերազմի 19-րդ օրը։